2018 թվականը Հայաստան համահայկական հիմնադրամի համար ոչ դյուրին տարի էր։ Նախկին տնորենի անվան հետ կապված սկանդալից հետո տեղի ունեցավ պաշտոնանկություն և հոկտեմբերին հիմնադրամն ունեցավ նոր տնորեն, իդեմս Հայկա Կարշամյանի։ Անցած տարում հաջողվել է իրականացնել 100 ծրագիր։ Հայաստան համահայկական հիմնադրամի տարեկան ժողովում արձանագրեց հոգաբարձուների խորհրդի նախագահ Արմեն Սարգսյանը։ Նախկին գործադիր տնորենի պարոն Վարդանյանի գործնեության առիթով ես հույս ունեմ, որ բոլորս այդ էջը փակելու ենք և տնենք մի կողմ, սակայն միշտ հիշելու ենք, որ նմանատիպ կեցվածքը և պահվածքը բացարձակապես անընդունելի է, խոսքը նախ և առաջ բարոյական և անվան վնասի մասին է։ Ստեղծվել էր մտահոգիչ վիճակ, որը համատեղ ջանքերով կարողացանք պատվով հաղթահարել և վերականգնել հիմնադրամի բարի անունը և համբավը։ 2018 թվականի նոյեմբերի հեռուստամարաթոնը համեմատաբար ցածր արդյունք էր գրանցել, ընդամենը 11 միլիոն դոլարի խոստում։ Այդ գումարից այս պահին 2 միլիարդ դրամից ավելին արդեն հիմնադրամի բյուջեում է։ Տնորեն Հայկա Կարշամյանը վստահ է, մինչև հաջորդ հեռուստամարաթոն գումարի մեծ մասը կհավաքվի։ Համաձայնվելով ճգնաժամի մասին նախագահի գնահատականի հետ, նաևս նկատեց. իր պաշտոնն զբաղեցնելու պահին դժվարին կացության մեջ էր Հայաստան համահայկական հիմնադրամը, հատկապես վստահության ու վարկանիշի առումով, որն այս պահին հաջողությամբ հաղթահարվել է։ Մեծ խնդիր եմ տեսնում Սփյուռքի հետ աշխատանքների, այսինքն մենք մեծ մարտահրավեր ունենք Սփյուռքում աշխատելու, որովհետև Սփյուռքի մեր հայրենակիցները կարիք ունեն ուղղակի բարևի, ուղղակի ուշադրության, ուղղակի վերաբերմունքի, սովորական մարդկային վերաբերմունքի։ Եվ ես կարծում եմ, որ նաև դա հիմնադրամի քաղաց դասերից մեկը պետք է լինի, ինչպես վերաբերվել մարդկանց, ինչպես աշխատել մարդկանց հետ, ինչպես խոսել մարդկանց հետ։ Եվ հարցը ընդհանրապես, այո, գումարը չի և դրամը չի, հարցը այստեղ համատեղ ներգրավվածությունն է հայրենիքի զարգացման և շենացման գործին։ Գործունեության 27 տարում շուրջ 370 միլիոն դրամ է հիմնադրամը ներդրել Հայաստանն ու Արցախը զարգացնելու գործում։ Նախագահ Սարգսյանն արձանագրում է, չնայած հիմնադրամի շուրջ ծավալված դրամատիկ իրադարձություններին, անցած տարի նվիրատուների թիվն ավելացել է 20%-ով, ավելի դինամիկ, ճկուն և հզոր, փոխվել մտքով և հոգեբանությամբ, բայց ամենակարևորը գործելակերպով։ Արմեն Սարգսյանի ուղերձն այսպիսին է. Հայաստան համահայկական հիմնադրամը պետք է լինի կասկածներից, ենթադրություններից, շահարկումներից վեր կառույց, Հայաստան, Արցախ, Սփյուռք և հայություն նպատակակետերով։ Հիմնադրամը չպետք է ասոցացվի դրամահավաք կառույցի հետ և Սփյուռքում գործող հիմնադրամի կառույցները չպետք է աշխատեն որպես գանձապետական գրասենյակներ։ 20-րդ դարում ստեղծված հիմնադրամը մեծ հաջողությունների է հասել։ Ժամանակն է, որ այն դառնա 21-րդ դարի ազգային ինստիտուտ։ Հայաստան հիմնադրամի աշխատանքների արդյունքը տեսնել կարելի է, ընդամենը անցնելով Հայաստանն Արցախին կապող ճանապարներով, նոր դպրոցներ, մանկապարտեզներ, ջրատարներ, ասում է վարչապետ Փաշինյանը։ Սրա հետ մեկտեղ նա առաջարկում է նայել նաև մեդալի հակառակ կողմը, բացասական ինչ ազդեցություն են ունեցել Հայաստան համահայկական հիմնադրամի գործունեության որոշակի դրվագներ հայկական ներուժի իմիջի վրա։ Ինչպես է կողքից ընկալվում այն, որ մի ամբողջ ժողովուրդ դրամահավաքով 15 կամ 25 միլիոն դոլար է հավաքում, հարց է բարձրացնում վարչապետը։ Եկեք հասկանանք, թե ինչպես է դա երևում կողքից, դրսից, ուրիշների համար։ Ուրիշների համար հարց է ծագում. Սա է հայկական ներուժը։ Հայկական ներուժը այն է, որ ամբողջ աշխարհում հավաքում է 15 միլիոն դոլար և դրա համար ուրախանում։ Եվ ուզում եմ ընդգծել, որ հայկական ներուժի դեմ ձեզ և մեզ հայտնի ուժերը տարեկան միլիարդավոր դոլարներ են ծախսում, որպեսզի հայկական ազդեցությունը ամբողջ աշխարհում նվազեցնեն։ Եվ գալիս է պահեր, որ մենք ինքներս երբեմն այդ պրոցեսին հայկական ներուժի իմիջին հարվածելու համար երբեմն մենք ինքներս ակամա շատ ավելի մեծ աշխատանք ենք անում, քան անում են մեր հակառակորդները։
Ապա վարչապետը շարունակում է. Ժամանակն է այս հարցերը ուղիղ առանց թեթևեթանքի դնել օրակարգում եւ քննարկել, որպես ապագայ ծրագիր Նիկոլ Փաշինյանն առաջարկում է համահայկական բյուջեի գաղափարը, ինչի իրագործմանը պետք է ծառայի համահայկական հիմնադրամը։ Հայաստան համահայկական հիմնադրամի բյուջեն իմ կարծիքով պետք է երկարաժամկետ կտրվածքով ինք համեմատելի դառնա Հայաստանի պետական բյուջեի հետ, որպեսզի մեր ազգային եւ պետական ամբիցիաները մենք կարողանանք սպասարկել կոնկրետ, որովհետև մենք ունենք ներուժ, մենք ունենք երազանքներ, մենք ունենք ցանկություններ, բայց չունենք այդ երազանքները եւ ցանկությունները կյանքի կոչելու գործի։ Հարցը ամենևին էլ փողը չէ։ Հարցը փիլիսոփայությունն է։ Հարցը շոշափելի, շատ ավելի մեծ եւ շոշափելի, շատ ավելի անմիջականորեն ցույց տալ, որ ամբողջ հայությունը կանգնած է Հայաստանի կողքին, ամբողջ հայությունը կանգնած է Սփյուռքի կողքին։ Ուսումնասիրելով հիմնադրամի նվիրատուների ցանկը կարելի է նկատել, ասաց վարչապետը, որ մեկ անձը կարող է նվիրաբերել ամբողջ գումարի մեծ մասը։ Նիկոլ Փաշինյանը ապագայի մյուս խնդիրը համարում է հիմնադրամի բարեկամների շրջանակը ընդլայնելը։ Ավելենք, որ Հայաստան համահայկական հիմնադրամում առաջիկայում անխուսափելի կլինեն փոփոխությունները, այդ թվում կառուցվածքային, սակայն կա ըմբռնում՝ պահպանել հեռուստամարաթոնի ֆորմատը։